Աստու շնորհքը ողորմությունը եւ խաղաղությունը ձեզ, սիրելի Աստու ժողովուրդ, ես սիրում եմ ձեզ, օրհնում եմ ձեզ, օրհնված լինեք ամեն ժամանակ, ամեն ինչում, ամեն դեպքում. Ես հավատում, որ խոսում են մարդկանց հետ, ովքեր սիրում են Աստու, ովքեր ուզում են, որ Աստու հետ մոտիկ լինեն, Աստու կամքի մեջ լինեն, որ Աստված հաճությամբ նայի ձեզ, որ Աստու բարկությունը ձեր վրա չլինի, այլ Աստու սերն ու քաղցրությունը միշտ ձեր վրա լինի։ Եվ Աստու կողմից այո կա այդ սերն ու քաղցրությունը, կա նրա հաճությունն ու օրհնությունը, ողորմությունը։ Միայն մնում, մենք մնանք այդ հաճության մեջ, մենք մնանք այդ սիրո մեջ, այդ քաղցրության մեջ։ Այսինքն, եթե մնանք, նրա կողմից միշտ կա այդ քաղցրությունը, իսկ եթե չմնանք, ինքը մեղավոր չի, մենք պետք է նորից վերադառնանք։ Հասկանում եք, գնես չի, որ Աստված պետք է ընկնի մեր հետևից, այլ Աստված տեղ ունի, որտեղ ասում է իմ սերն ու իմ ողորմությունը, պահպանությունը ստեղ կա, մնա դրա մեջ, մնա դրա տակ, եւ դու օրհնված կգնես։ Չմնացիր, ինչ ասեմ, դարձյալ Փառք Աստուն ձեր բոլորի համար։ Նաեւ գիտեմ, խոսում են մարդկանց հետ, ովքեր հավատում են Աստվածաշնչի գրած ամեն խոսքին, բնականաբար հիմքը Աստվածաշնչն է։ Հիմա ես խոսելու եմ հետևյալի մասին։ Գիտեք, Աստված, որ լեռան վրա Մովսեսին պատվերները տվեց, քարի վրա գրեց 10 պատվիրան, սա նշանակում է, որ ամենակարևորները դրանք են, չնայած դրանք ամեն մեկը ճյուղավորվող, ամեն մեկը բացատրություն ունեցող, ամեն մեկը հետևանքներ ունեցող կետեր են, բայց գրվեց 10 պատվիրան, նշանակում է 10 ամենակարևորներն են։ Այսինքն, 10-ից որն էլ խափանվի, Հակոբոսի թղթում է գրված, 10-ից մեկն էլ չկատարես, դու դառնում ես օրինազած, այն 9-ը կատարես, 10-րդը մեկը չկատարես, դառնում ես օրինազած, նենց որ է 10-ն էլ մեծ արժեք ունի։ Հիմա 10-ից մեկի վրա եմ ուզում կանգառնեմ, որի վրա շատ, այդքան էլ շատ չեն կանգառնում, չնայած մարդիկ կան, հենց միայն դրա վրա են կանգառնում, դա էլ մի մոլորություն է, դա էլ մի ծայրահեղություն է, ընդհանրապես մոռանալն էլ մի ուրիշ ծայրահեղություն է, և այլն։ Հիսուսի ժամանակ էլ դժվարությունը հետ էր, կամ հասկանանք Աստծուն, պատահմա մեր հասկացած և Աստծո ակնկալածը տարբեր են իրարից։ Ուզում եմ այսօր այդ մասին խոսել։ Մի երկու օրինակ եմ ուզում ասեմ, նոր այդ միտքս հատուկ ասեմ։ Ասենք, դու տանը ունես կարևոր փաստաթղթեր, դոկումենտներ, քո պասպորտը, վկայականներ, տան վկայական և այլն, կարևոր փաստաթղթեր։ Բնականորեն նորմալ մարդը չի ցրվում ամեկը մի տեղ, այլ բոլորը մի պապկի մեջ ա դնում, ես պապկա եմ ասում, հայրին չգիտեմ ոնց ասեմ դրա, մի տեղ, հիմա դրա անունը պապկա ենք ասեմ, դրա անունը սումկա կասենք, դրա անունը արկղիկ կասենք, ինչ կասենք, բայց մի տեղ, մի տուփի մեջ, որ բոլոր են կարևոր փաստաթղթերը այդ տուփի մեջ են, և որպեսի ամեն անգամ չասես պասպորտը, վկայականը, տան վկայականը, ամուսնության վկայականը, իմ ավարտական և այլն, այսքանը բեր, ասում ես այս տուփը բեր, որ մի անվան տակ արդեն հասկացվի այն բոլոր իմ կարևոր դոկումենտները։ Հիմա Աստված էլ հաճախ այդ նույն ձևով մի անուն ա դնում, բայց այդ անվան հետևում կան շատ կարևոր բաներ, որ եթե այդ անունն ասում, նշանակում է այն կարևոր բաները դրա մեջ են, պարտադիր չի ամեն անգամ թվարկի այսքան բանը, որ մենք հասկանանք ինչի մասին է, այդքանի մի անուն ա տալի։ Հաճախ մենք այդ անունը լսելուց չենք նկատի, չենք ունենում այդքան բան, այնց հետո այսօր ուզում եմ այդ անունը լսելուց նկատի ունենանք այնքան բան, որ Աստված դրել ա դրա մեջ։ Ես չեմ ասում այսօր բոլորը կարող եմ ասել, ես այդքան չունեմ, բայց ինչ որ չափ որ ասեմ, արդեն կարժեքավորվի այդ տուփը, կարժեքավորվի այդ բանը, որի մեջ Աստված դրել է։ Նաև մոզայկա, հա, կամ խճանկար, կամ պազլ, հասկանում եք արդեն ինչ եմ ասում, ուրեմն բաղկացածը մասերից, ասենք պազլը, քանի որ հավաքած չի, սենց ծրվածա, չենք կարող պատկերացնել, ինչ պատկեր կարող ստացվի, բայց երբ որ սկսում ենք հավաքել, նույնիսկ եթե լրիվ էլ հավաքած չլինենք, կեսից արդեն կարող ենք ջոկել ինչ պատկեր ա ստացվելու, և երբ որ պատկերը արդեն ջոկում է, արդեն ստացվում է պատկերը, նոր հասկանում ենք, թե ինչքան գեղեցկություն կա տեղ, ինչ լավ բան կա տեղ, և այլն։
Հիմես նույն ձևով, աստված հաճախ որևէ միտք, որևէ մի բան մեզ հասկացնելու համար լրիվ չի հավաքել մի տեղ, այլ դες տարբեր տեղերից պետք է հավաքել, բերել եւ այդ պատկերը ստանալ։ Այսօր ես այդ բանին եմ հակված։ Վերջապես ասեմ, ինչ անունն է, որ ես քեզ ճուզեցի ասեմ, որ ասեմ մարդկանց միտքը միանգամից շեղվում այն բանը, լավ, ես ինձ պետք չի, կարող է թողեն ելնեն այդ հան։ Ասել ես հետո կարող եք նկատակ, բայց կարող եք լսեք բացատրություն։ Այն միտքը, որ ուզում եմ խոսեմ, անունն է շաբաթ։ Շաբաթ։ Ես սպասում եմ, ոչ էլ գնալու եմ գնա։ Իսկ ովքեր որոշեցին լսել, խնդրեմ հիմա բացատրեն։ Ոմանք իրանց դնում են շաբաթապահի տեղ և եսիմիշտ ծայրահեղության են հասել, լինես որ մոլորությունը։ Ոմանք էլ ընդհանրապես շաբաթը իրանց համար գոյություն չունի։ Հիմա ես շաբաթապահություն չեմ քարոզելու, ոչ էլ փարիսեցիների հասկացած շաբաթն են քարոզելու։ Ոչ էլ հիմա ձեր սովորեցնելու եմ, գիտեք, շաբաթը պահեք։ Չէ, պարզապես անունն է շաբաթ, բայց ուզում եմ ես անունը այսօր նույնիսկ փոխեմ։ Կարող ասեք, Աստված ասում մի ավելացրեք, մի պակասացրեք, բայց հասկանալու համար եմ ասում սա։ Եթե ուշադրություն եք դարձրել, մանավանդ հինգ տակարանում, Աստված, որ նոր օրենքները տալիս էր, ինչքան խիստ է դնում շաբաթը։ Նույնիսկ ասում, ով որ շաբաթը չպահի, նա կորսվի։ Մեկ հելավ շաբաթորը ցախ հավաքելու, միանգամից ասես քարկոծեք։ Շատ խիստ էր դրել Աստված շաբաթը։ Եվ գիտեք, մինչև փարիսեցիների ժամանակ, ասենք Հիսուսի հետ, նրանք հիմնականում վիճում էին շաբաթի արձուն։ Այդպես խիստ էր դրված շաբաթը։ Բայց Հիսուսը իրաց նման չէր նայում շաբաթին։ Այնց էսօր ուզում եմ մենք հնարավորի չապ Հիսուսի նման փորձենք նայել շաբաթին։ Որպեսի շաբաթը լավ հասկանանք, ես հիմա այն առաջի բերածս օրինակն եմ ուզում ասել։ Շաբաթ ասելով Աստված ի նկատի չուներ ընդամենը այդ օրը, 24 ժամը, ուրբաթ երեկոյից մինչև հաջորդ երեկոյ։ Աստված էդի նկատի չուներ։ Աստված դրա մեջ դրել էր բաներ, այդ դրա մեջ դրած բաների նկատում էր։ Ոմանք այդ օրը ապրում էին, բայց ավելի շատ Աստծուն բարկացնում էին, քան թե Աստված ուրախանում էր։ Ոմանք այդ օրը գործ չէին գործում, բայց ոչ էլ Աստծուն ուրախացնում էին։ Այսինքն շատերը հասկացել էին, որ այդ օրը պետք է գործ չգործես։ Փարիսեցիները օրինակ այդ բանով էին Հիսուսի մեղադրում։ Այդ օրը պետք է գործ չգործես, այդ օրը պետք է չբժշկես, այդ օրը քո աշակերտները պետք է ծորեն չուտեին, այդ օրը պետք է չգիտեն ինչ չանեին։ Բայց ավելի շատ նրանք բարկացրել էին Աստծուն։ Հիմա ուզում եմ մի քանի տեղ կարդամ, այսինքն այդ puzzle-ի մի քանի կտորներ բերեմ, կպցնեմ իրար, տեսեք դրա մեջ ինչ կա, Աստված ինչի նկատի ունի այդ օրը ասելով։ Առաջինը կարդալու եմ Եսայի մարգարեության, չէ, բերեք հնից, բան ինչիչ հերվից կա, ելից և ղեպտացիների թղթից կա, հա, ներող կնենք, որ Եսային ասեցի, հետո կանգարնեմ Եսայի մեջ ու տենց էլ մնամ Եսայի մեջ կանգարած։ Ուրեմն, որոշ տեղը գրքից կարդամ, որոշ տեղը իմ թղթից կարդամ, հա, ելից 31-ի, 13-ից 17-ը կարդամ։ Տերը խոսեց Մովսեսին ու ասեց. Զրուցե նաև Իսրայելի որդիներին ասելով. Անշուշտ իմ շաբաթներս պահեք, որտեւ այն նշան է իմ ու ձեր մեջտեղ, ձեր ազգերի մեջ, որպեսզի իմանաք, թե ձեզ սուրբ անող Տերը ես եմ։ Առաջինը, նա նշան է։ Աստված մեր ու իր մեջտեղ մի հատ նշան է դրել, որ իմանանք սա Աստծուն է։ Նշան, հասկանում եք, բանկա, որը մի մարդուրը պատկանում, բանկա մի մարդուրը պատկանում, բանկա ոչ մեկին չի պատկանում, բաներկա քեզ են պատկանում։ Աստված ասում, որ մի հատ նշան կա իմ ու քո մեջտեղ, որ սա այս նշանը չխախտես։ Ուստի շաբաթը պահեք, որտեղ այն ձեզի սուրբ է, ով որ նա պղծի, անշուշտ պիտի մեռնի, քանի որ ամեն ով որ այն օրը գործ գործի, այն անձը իր ժողովրդի մեջից պիտի կորսվի։ Վեց օր գործ պիտի գործի, բայց 7-րդ օրը հանգստության շաբաթը սուրբ պիտի լինի Տերոջը։ Ով որ շաբաթ օրը մի գործ գործի, անշուշտ պիտի մերցվի։ Նրա համար Իսրայելի որդիները պիտի պահեն շաբաթը, որպեսզի շաբաթ իրենց ազգերի մեջ հավիտենական ուխտ անեն։
Նախվիտենական նշանը իմու Իսրայելի որդիների մեջ դեր, քանզի Տերը 6 օրվա մեջ ստեղծեց երկինքը ու երկիրը եւ 7-րդ օրը դադարեցավ ու հանգստացավ։ Ուշադրություն դարձրեք, այստեղ երկու բառն եմ ուզում վերցնել։ Շաբաթը նշանը Աստված ասում իմու ձեր մեջ դեր եւ նաեւ ուխտ։ Սա գրված է 16 համարի մեջ։ Հավիտենական ուխտ անեն շաբաթը։ Շարունակենք։ Հիմա Հետացիների գրքի 19 գլխից ...19:3 Ձեր ամեն մեկը իր մորից ու իր հորից պիտի վախենա կամ ակնացի, եւ իմ շաբաթներս պիտի պահեք, ես եմ Տերը ձեր Աստվածը։ Ստեղ ես մի փոքր բացատրությունն եմ, ինչի այսքանը մի համարի մեջ ա բերել գրել։ Ամեն մեկը իր մորից եւ իր հորից ակնացի կամ վախենա, եւ մեկ էլ իմ շաբաթները պահի։ Այսինքն, քո մոր հետ ինչ հարաբերություն ունես, քո հոր հետ ինչ հարաբերություն ունես, քո Աստծո հետ ինչ հարաբերություն ունես, մայրդ եւ հայրը, կարելի ասել, Աստծո ներկայացուցիչներն են քո համար, նրանց հետ ինչ հարաբերություն, նրանցից վախենաս, նրանցից ակնացես, նման մի բան ավելի մեծ Աստծո հետ, շաբաթը պահես։ Այսինքն, այս շաբաթը Աստծուն պատվելու, Աստծուն հարգելու, Աստծուն ակնացելու մի երևույթն է։ Հեսա շարունակության մեջ արդեն այս բառերը լրիվ կան, որ թե հենց սրանց շարունակության մեջ, այլ հետո։ Այս նույն 19 գլխի 30 համարում եւ 26 գլխի 2-րդ համարում էլ չկարդա, միանգամից թղթից վրա անցկացրել է։ Իմ շաբաթներս պահեք եւ իմ սրբարանս հարգեք։ Աստված շաբաթը պահել ասելով ի նկատի ունի. Իմ սրբարանս հարգեք։ Շնորհակալ եմ Տերիմ Աստված։ Հիմա գամ Հետացիների 23:32, ես մեկ ուզում եմ կարդալ։ Այս ձեզի հանգստության շաբաթ պիտի լինի, եւ ձեր հոգիները պիտի խոնարեցնեք։ Ուրեմն Աստված ասում է, որ շաբաթը մի բան է, որտեղ ձեր հոգիները պիտի խոնարեցնեք։ Այսինքն, ոչ թե այդ օրը գործ չգործեք, ընդհանրապես ձեր համար հանգիստ պարտեք քնեք կամ չիտեք ինչ անեք, հենց ինձ նստեք, չէ։ Ձեր հոգիները խոնարեցնեք։ Ես էսի կարամ ասած կետերով գրեմ, առաջին շաբաթը նշան է իմ եւ ձեր մեջտեղ, երկրորդ շաբաթը ուխտ է իմ եւ ձեր մեջտեղ, երրորդ շաբաթը պատիվ տալ է ինձ իմ սրբարանը հարգեք, չորրորդ շաբաթը ձեր հոգիները խոնարեցնելու օրն է։ Մի քիչ էլ անցնենք առաջ։ Արդեն գամ Եսայի։ Եսայի լավ 58:13 Եսայի 58-ի Եսայից երկու համար էլ կար, ինձ նայում էին, դրանք էլ կարդամ, թե չէ, հերթով կամ թե չէ, բայց չէ, 58-ը պիտի կարդալ։ Արդեն սկսում եմ շաբաթը բացատրել։ Եվ պիտի բերեմ մեր օրերին, պիտի բերեմ մեր վրա։ Կներեք, որ շաբաթ եմ սկսել, չգիտեմ, ովքեր են ինձ լսում, կարեք չլսեք, բայց ես պիտի հրճակեմ։ Եսայի 58:13 Եթե շաբաթը իմ սուրբ օրս, քո ցանկությունը կատարելուց ոտքը դարձնես, ու շաբաթը քո զվարճությունը եւ Տերոջը նվիրված օրը պատվական անվանես, ու նրան պատվես քո ճամփաներուն չհետևելով, քո ցանկությունը չկատարելու պարապ խոսքեր չխոսելով, այն ժամանակ Տերոջով պիտի ուրախանաս, ես քեզի երկրի բարձր տեղերը պիտի հանեմ, ու քո հորդ Հակոբի ժառանգությունը քեզի պիտի կերցնեմ, քանզի Տերոջ բերանը խոսեց։ Այստեղ է, որ ես արդեն սենց բացվում եմ, ես հասկանում եմ այդ շաբաթ ասելով Աստված ինչ նկատի ունի։ Նա ասում է, նորից եմ ուզում գամ արդեն մի երկու բառ ասելու։ Շաբաթը իմ սուրբ օրս։ Աստված ասում է, շաբաթը իմ սուրբ օրն է։ Մյուսը, շաբաթը Տիրոջ նվիրված օր, 13 համարի մեջտեղը։ Տիրոջը նվիրված օր, հենց ստեղից ամեն բացվում։ Շաբաթը Տիրոջը նվիրված օր, այսինքն Աստված ասում է, որ քեզ ժամանակ եմ տվել, օրը 24 ժամ, 6 օր, 6 անգամ 24, 144 ժամ քեզ տվել եմ, հանգստանաս, աշխատես, կոֆե խմես, հարևաններիդ հետ զրուցես, այցելես, բարեկամներիդ գնաս, հյուրընդունես եւ այլն։
Ազատ ես ապրելու ինչ ուզում ես անես, բայց շաբաթվա մեջ մի օր նվիրի ինձ։ Ստեղից էսա հասկացում, տիրոջը նվիրված օր, շաբաթը տիրոջը նվիրված օր։ Երևի հասկանում եք նվիրված օր ինչ նշանակում։ Ես մի քանի նվիրված օր ասեմ։ Ասենք թե ինձ լսողները եթե մեծ մարդ են երեխան, ասենք տղիդ հարսանիքի օրն է։ Դու բան ես արել, ոնց որ արդեն որոշել ես, օգոստոսի 16-ին քո տղի հարսանիքի օրն է։ Դու այդ օրը ուրիշ բաներ չես ձեռնարկում։ Այդ օրը ամբողջությամբ զբաղված ես այդ մի գործողությունով, տղիդ հարսանիքով։ Այսինքն այդ օրը ինքն է թելադրելու, ոչ թե տղիդ, այլ այդ հարսանիքի երևույթն է թելադրել դու ինչ անես։ Այդ օրը նվիրված է դրան։ Մնացած բոլոր գործերը կամ դրանից առաջ կանես, կամ դրանից հետո կանես, բայց այդ օրը դու չես ձեռնարկի ուրիշ բաներ։ Այդ օրը դրան է նվիրված։ Հիմա Եսայի 58:13-ում գրված է. «Շաբաթը տերոջը նվիրված օրն է»։ Սրան ես կգումարեմ Նոր կտակարանից Մատթեոսի ավետարանի 12:8-ը և Մարկոսի ավետարանի 2:27-ը։ Հիսուսն ասեց, որդին մարդու, այսինքն ինքը, շաբաթի տերն է։ Նույն միտքն է։ Այդ օրվա տերը ես չեմ, այդ օրվա տերը Հիսուսն է։ Այդ օրվա տերը, սիրելի իսրայելացի, դու չես, այդ օրվա տերը Աստված է։ Այդ օրվա հրամայողը նա է, այդ օրվա որոշողը նա է, այդ օրվա քեզ ինչ-որ բան հասկացնող ասողը նա է։ Դու այդ օրը հիմա կկարդամ արդեն մյուս բաները, կասեմ, քո պարտականությունը որն է այդ օրվա համար։ Այս Եսայի 13-ի մեջ մի քանի ուրիշ բառեր կար։ Տիրոջը նվիրված օրը պատվական համար ես։ 1. Այդ օրը քո համար դիլի պատվական։ Ոնց որ տղիդ հարսանիքի օրը քո համար կարևոր է։ Դու պատրաստ ես այդ օրվա համար շատ բաներ զիջելու։ Նաև այդ օրը դու հագնում ես քո ամենալավ հագուստը։ Այդ օրը դու ամենալավ պատրաստության մեջ ես։ Այդ օրը դու ամենաուրախության մեջ ես։ Տիրոջ օրը պատվական համար ես։ Մյուսը Եսայի 66:23-ում գրված է, որ ամեն շաբաթից շաբաթ, ամեն մարմին պիտի գա տիրոջը երկրպագելու։ Այդ օրը տիրոջը երկրպագության օր է քո համար։ Այն ուրիշ օրերին ինչ կանես, ինչ չես անի, այդ օրը դու պարտավոր ես տիրոջը երկրպագելու։ Շարունակենք։ Մարկոսի 2:27-ում Հիսուսը որ ասեց, որդին մարդու շաբաթի տերն է, նաև մի բան էլ ասեց, ասեց ոչ թե մարդն է շաբաթի համար, այլ շաբաթն է մարդի համար։ Այսինքն քո համար էլ այդ օրը կարևոր օր է, քո համար էլ լավ օր է։ Դրա համար Եսայի 58:13-ում նաև ասում է, որ այդ օրը քո զվարճության օրն է, այդ օրը պիտի պատվես, բայց քո ճամփաներին չհետևես և քո ցանկություններից քո ոտքը քաշես։ Եվ մեկ էլ վերջի տողը 13-ամայի մի հետաքրքիր բանը, քո ցանկությունը չկատարես ու պարապխոս չխոսես։ Այս թարգմանության մեջ տենց է գրած պարապխոս, ուրիշ թարգմանության մեջ ասում է շատ ախոսությամբ չզբաղվես։ Պատերազմը մարդը շատ աշխատեբան, հանգստանը նստած հազարի մի բաներ են խոսում, անընդհատ չաչանակ, չգիտեմ ինչ բաներ, պարապխոսներ, բամբասանքներ։ Ոչ, այդ օրը քո շատ ախոսության օրը չի, այդ օրը քո խոսքերի օրը չի, այդ օրը տիրոջ սուրբ օրն է, այդ օրը տիրոջ երկրպագության օրն է, այդ օրը տիրոջը նվիրված օրն է, տիրոջ պատվելու։ Դու պիտի պատվես տիրոջը, արդեն ես հավաքեմ այն բառերը, որ կարդացել եմ մինչ հիմա։ Դու պիտի երկրպագես տիրոջ, դու պիտի պատվես տիրոջը, դու պիտի քո ուխտը հիշես տիրոջ հետ, դու պիտի տիրոջ համար անես այն ինչ որ իրանը հաճելի, իրան ուրախացնես։ Հիմա այսքան ասեցի այն հին ուխտի շաբաթի համար։ Հիմա ես ուզում եմ այսա բերեմ հիմա մեր օրերի։ Եթե հաշվում ենք, շաբաթը 7 օրվա մի օրն է, չէ՞։ Եթե համարենք, որ մենք ամեն բանի 10-րդը դիտանք տիրոջը,
Եթե մեր ժամանակի 10-անորդը նշանակում է 10 օրից մեկը տիրոջը, մի ամսվա մեջ 30 օրվա մեջ 3 օրը մեր 10-անորդն է։ Ամսվա մեջ 3 օրը մենք պարտավոր ենք որպես 10-անորդ նվիրենք տիրոջը։ Ամեն ասող կա։ Լասեք, ամեն։ Բոլորին չլսեցի, բայց դե ոչինչ։ Հիմա, բայց շաբաթը ոչ թե 10 օրը մեկն, այլ 7 օրը մեկը, ամսվա մեջ, 30 օրվա մեջ, ոչ թե 3 օր անում, այլ 4 օր անում։ Եվ դուք լավ գիտեք, Մաղաքայի մարգարեության մեջ Աստված ասում է, որ ինձանից որ կողոպտմեք, որպեսի չկողոպտեք, բերեք ինչ 10-անորդներ եւ ընծաներ, այսինքն միայն 10-անորդը քիչ է։ Դու գիտես, որ փողի էլ միայն 10-անորդը քիչ է։ Ամեն ինչ միայն 10-անորդը քիչ է, 10-անորդ եւ ընծա։ Դրա համար Աստված ինձ ա դրել, որ այդ տիրոջը նվիրված օրը 10 օրից մի քիչ շատ է։ Այսինքն, ոչ թե ամսվա մեջ 3 օր լինի, այլ ամսվա մեջ 4 օր լինի։ Բայց երբ որ Հիսուսն եկավ, երբ որ այս ինչ ասեմ, կատարյալը եկավ, մի քիչ փոփոխություն եղավ։ Այդ 10-անորդը ասեմ, ընծան ասեմ, ոչ թե պիտի սենց 7 օրը մեկ, այլ ես հասկացել եմ, հիմա շաբաթի անունը ես ում եմ փոխել, հիմա մեր համար ուրիշ մի անուն դնեմ, որը կարծում եմ շատերը կարող են ընդունել։ Ես հիմա դրա անունը դնում եմ առավոտ։ Այսինքն, ինչպես Աստված ասեց, որ 7 օրվա մեջ մի օր ինձ նվիրի, հիմա Աստված սպասում է, որ ամեն օրվա մեջ առավոտվա ինչ որ ժամանակ իրան նվիրես։ Էլի ամենասոկը իմ էլ ես ականջով լսել։ Հիմա փորձեմ մի քիչ բացատրել եւ սրանով արդեն գասնեմ ավարտի։ Դե բնական է, նորուխտը ավելի կատարյալ է, քան թե հին ուխտը։ Մի ամբողջ օր, 24 ժամ երկրպագելը, թե գուզ լավ դիշերը դնենք մի կողմ, 18 ժամ երկրպագելը դժվար է էլի։ Բայց մի ժամ, 2 ժամ, 3 ժամ երկրպագելը արդեն հնարավոր է։ Դրա համար Հիսուսը բաժանեց, Հիսուս հենց ինքը, եթե նայում եք Հիսուսի կյանքին, Հիսուսը ոչ թե 6 օր գործում էր, մի օր հանգստանում էր, ինքը ամեն օր էր գործում։ Եվ դեց էլ ասեց փարիսեցին, ասեց իմ հայրը ամեն օր գործում է, ես էլ եմ գործում։ Բայց Հիսուսը ամեն առավոտ նվիրում էր օրը։ Ամեն առավոտ լույսը դեռ չբացված, Հիսուսը արդեն աղոթքի մեջ էր։ Ամեն առավոտ, օրերը նույնիսկ ամբողջ գիշեր գիտեք, ամեն առավոտ Հիսուսը տիրոջ նվիրած ժամը չէր խախտում։ Նա տիրոջ նվիրած ժամը իր ցանկություններով չէր զբաղվում։ Տիրոջ նվիրած ժամը ոչ հացուտելով էր զբաղվում, ոչ ինչ-որ մեկի հետ զրուցելով, ոչ ինչ-որ մի, ինչ-որ երկրային բան անելով։ Տիրոջ նվիրած ժամը պետք է տիրոջ հետ լինի։ Տիրոջ նվիրած ժամը պետք է տիրոջից ստանա։ Տիրոջ նվիրած ժամի մեջ պետք է տիրոջը երկրպագի։ Տիրոջ նվիրած ժամի մեջ պետք է իր պատիվը տա տիրոջը։ Եվ մենք այսօր հետևում ենք Հիսուսին։ Ամեն առավոտ մենք տիրոջը նվիրած ժամ ենք պարտավոր ունենալ։ Ամեն առավոտ Աստված սպասում է, որ դու իրան նվիրած ժամը տաս։ Գիտեք ինչ եմ ասում առավոտ։ Ժողովուրդ Իրիկունը, Իրիկունը, բերեք ես թաքուն ձեզ ասեմ, ես մի հատ կինո եմ տեսել։ Ինչ է, մենք ենք մեր սարերը, հատենց կինո կա, չէ։ Են մի հատ ավակ անունով մեծ ասակ մարդ կար, որ բերին լողցրին, որ բերերևա պտետա, բանը, հիմա միլիցան էլ եկել է, որ քննի, է լողանալուց հետո ես մարդը, Սարի Չոբան, նստավ մի քունը տանում է, ես միլիցին հարցրա տալել, քնած, քնած, մի կերպ, պատասխան, պատասում, խրմպծում, քնում, Աստված չի ուզում նման ժամ քո հետ հաղորդակցվի, հասկացար ինչ եմ ասում, Իրիկունը բնականորեն դու չես կարա, ընես նվիրես Աստծուն, որ Աստուն հաճելին, դրա համար ես անունը դրել եմ առավոտ, բայց ոչ թե ես ինձանով եմ դրել, ես Հիսուսի կյանքից եմ վերցրել, Հիսուսը ամեն առավոտ լույսը դեռ չբացված, գաղթացեք ինձ Մարկոսի հայտարարության սկիզբը, առավոտ աշակերտները հիմա տեսան Հիսուսը ներկա չի, չկա, ուրա տեսան գնացել է դաշտ աղոտ կա, ասեն արի մենք քեզ ենք սպասում, ասեց ես հորը պիտի պատվեմ, համել ասեց ես պիտի հոր գործը գործում, ուտա մյուս կաղարդներ, սիրելի Աստծո մարդ, գիտեք Աստված ինչեր այդքան խիստ շաբաթ օրվա համար, որովհետև
ինքը քո հետ ուզում է հաղորդակցվի, որովհետև ինքը շատ թանկ է համարում քո հետ հաղորդակցվելու պահը, նույն ձևով քեզ էլ ասում է, դու էլ թանկ համարի ինձ հետ հաղորդակցվելու պահը, եթե իմ հետ հաղորդակցվելու քո հետ թանկ չի, ուրեմն դու ինձանից թանկ բան ունես երկրի վրա, իսկ եթե մեկը Աստծուց թանկ բան ունի երկրի վրա, դրա անունը հոգեորապես կոչվում է կրապաշտություն, եթե մեկը երկրի վրա Աստծուց թանկ բան ունի, կամ չգիտեմ, եթե կրապաշտություն չի, հաստատ դրանց էլ լավ բան չի, Աստծո համար դու ամենաթանկն ես, եւ Աստված ուզում է քո համար էլ ինքը լինի ամենաթանկը, Աստված քո համար իր որդուն տվեց, ուզում է իր համար էլ դու քո առավոտվա ժամը տաս, եւ բայց այնքան ժամ տաս, որ քո կարելի ասել տասանորդը լինի, ընծանել ավելի, այսինքն որ դժվի ամիսը 4 օր, դե վեր բաժանի 30 օրվա մեջ, դե 4 օրը 4 անգամ 24 ահագին 24 ժամ, ահագին բան անում, վեր բաժանի, դե մի անգամից այդքանը չես կարա, օրը 3-3.5 ժամ չես կարա, բայց գոնե սկսի մի ժամից, կամ եթե մի ժամ անում ես շարունակի, Աստված սպասում է քեզ, ինչպես այն ժամանակ ամեն շաբաթ օր սպասում էր իսրայելացիներին, ոչ թե ասել ունդեք պարապտապարեք, սպասում էր օրինակ գա երկրպագին, Եսայի 66:13, հա, չէ 23, ամեն շաբաթ բոլոր ամեն մարմին պիտի գա իմ առջև երկրպագելու, Աստված այդ սպասում ունի, հիմա ամեն առավոտ Աստված սպասում է, որ բոլոր իր ժողովուրդը գան իր առջև երկրպագության, եւ ամեն մեկը պատիվ բերի իրա, Հովանավետարան 4-րդ գլխում գիտեք Հիսուս մի հայտարարություն արեց, Աստծո երկրպագողները ոչ թե շաբաթից շաբաթ երկրպագեն, այլ հոգով ու ճշմարտությունով պետք երկրպագեն, երբ լինի, որտեղ լինի, բայց դե բոլորս հասկանում ենք, օրվա լավագույն ժամը լինի, օրվա լավագույն ժամը, քո լավագույն վիճակը, քո ամենաթարմ վիճակը, քո ամենալավ վիճակը, գիտեք Աստված լավագույնն ասպասում, այս զոհերի մեջ որ ասում է, եթե դու կաղը բերես, կույրը բերես, հիվանդը բերես, դու քո ժողովրդի մեջ կորսվես, հլի մեկ քո ղեկավարին տար, տես կընդունի, հիմա քո ժամանակի կաղն ու կույրը մի բեր Աստծուն, քո ժամանակի լավագույնը բեր Աստծուն, դրա համար որ բերեք իմի բերեք, շաբաթը նշանակում է Աստծուն նվիրված օր, Եսայի 58:13, շաբաթը նշանակում է Աստծուն երկրպագության օր, Եսայի 66:23, շաբաթը նշանակում է Տիրոջը պատվել, եսի որ համար է, լավ, մեջը ժամանակ չկործեմ, շաբաթը նշանակում է Տիրոջ սուրբ օր, շաբաթը նշանակում է Տիրոջ հետ ուխտ, եւ հիմա այդ շաբաթի անունը ես դնում առավոտ, ամեն առավոտ քո Աստծուն պատվելու ժամը, ամեն առավոտ քո Աստծուն նվիրվելու ժամը, ամեն առավոտը պատկանում է Աստծուն, ինչպես այն ժամանակ շաբաթն էր պատկանում Աստծուն, Հիսուս ասեց, որդի մարդու շաբաթի տերն է, հիմա ես ուզում հրճակեմ նույն ձևով, որդին մարդու քո առավոտի տերն է, գիտեմ եթե համաձայն չես, գնա խնդրի Աստծո Աստված ասես, ինչ հերձվածողություն ասում ես ախպերը, իսկ եթե համաձայն ես, ամեն առավոտդ նվիրի նրա, որդեւ իրան, ամեն առավոտդ պատկանում է Հիսուսին, եւ ամեն առավոտը ոչ թե դու շատախոսությունով զբաղվես, այլ նրան դի լսես, նրան երկրպագես, նրան լսես, նրան պատիվ տաս, ինչպես քո ծնողներին ես պարտավոր պատիվ տալու, դրանից առավել Աստծուն ես պարտավոր պատիվ տալու, դրա համար Ղեկտացվոց 19:30-ում էլ, հա, մեջը 19:3-ում էլ, Ղեկտացվոց 19:3-ում, քո հարգանքը պիտի մատուցանես Աստծուն ամեն առավոտ, մի ժամ կլինի, երկու ժամ կլինի, երեք ժամ կլինի, այսքանը ասեցի, որ ես հասկացել եմ, Աստծո 10 պատվիրաններից մեկը է սա, Աստված ասում է, ինձ նվիրված ժամը չպղծես, շատ տեղ է պղծել ասում, ինձ նվիրված ժամը ուրիշ բան չանես, ինձ նվիրված ժամը պատվական համարես, ինձ նվիրված ժամը, Եսայի 58:13-ից եմ ասում, քո ուրախությունը համարես, ինձ նվիրված ժամը նաև քո համարը,
ինձ նվիրված ժամը ուրիշ բան չբերես մեջտեղ, իմ ու քո մեջտեղ ուրիշ բան չլինի, ինձ նվիրված ժամի մեջ ես ու դու լինենք, ինձ նվիրված ժամի մեջ մենք հաղորդակցվենք, ինձ նվիրված ժամի մեջ մենք իրար հետ զրուցենք, ինձ նվիրված ժամի մեջ մենք իրար վայելենք։ Վերջապես մի միտք եմ ուզում ասել ու ավարտել։ Ուրեմն, Լևտացվոց 26:34-ում մի բան գրած, բայց այդ նույն բանը հետո ուրիշ տեղեր էլ գրած, ես մի տեղ եմ գրել, մոտս։ Իսրայելացիները, չգիտեմ որ կետից սկսած, Դավիթի ժամանակից սկսած, թե ում ժամանակից սկսած, էլ շաբաթները, ոչ թե նենց անատական, այլ նաև ասում էր երկիրն էլ, երկրի համար էլ շաբաթ պահեք, 7 տարին մեկ մի ցանեք թող երկիրը հանգստանա եւ այլն։ Չպահեցին։ Եվ Աստված թույլ տվեց, որ 70 տարի գնան Բաբելոն Երուսաղեմ եւ այսպիսի արտահայտություն ասում։ Այդ 70 տարվա մեջ ձեր երկիրը, Իսրայելի հողը իր շաբաթները վայելի։ Այս բառերն ա գրած։ Իրա երկիրը իր շաբաթները վայելի։ Ես սրանից ես մի սենց բան եմ առնում։ Եթե դու շաբաթը չնվիրես Աստծուն, կգա մի ժամանակ, որ այդ օրերին Աստված կվայելի, բայց դու երության մեջ կլնես։ Մենք որ Աստծո դրած կանոնը պիտի կատարի։ Հնարավոր չի չկատարվի եւ վերջում ասես տեսար, ես չարեցի եւ դու էլ գլխու չընկար։ Այդպես չի։ Մարդիկ հարյուրավոր տարիներ երկիրը չթողեցին հանգստանալ, Աստծո դրած շաբաթները չտվեցին երկրին։ Քտերից էլ ավ։ Իրանք գնացին երության եւ երկիրը շաբաթները վայելեց։ Իմացի որ այս բաները իզուր չեն գրված, իմը քո համար են գրված։ Ուրեմն, արի տիրոջ ժամը պատվական համարի։ Տիրոջ առավոտը պատվական համարի։ Տիրոջ առավոտը նվիրի տիրոջը։ Տիրոջ առավոտը սուրբա։ Տիրոջ առավոտը երկրպագության ժամն է։ Տիրոջ առավոտը քո բոլոր ցանկությունները դնում ես մի կողմ։ Դրա Տերը ինքն է։ Այդ առավոտվա Տերը Աստված է։ Եվ եթե առավոտվա Տերը Աստված է, դու ինչ իրավունք ունես նրա բաժինը ուրիշին տաս։ Եթե տվեցիր, դու կկործնես, ինչ որ բան կկործնես։ Թե ինչ կործնես չգիտեմ, բայց շատ թանկ բան կկործնես։ Որտեղ այն ինչ որ կապված Աստծու հետ, բոլորը շատ թանկ է։ Շատ թանկ են Աստծու հետ կապված բաները։ Կյանքի չափ թանկ է։ Այնքան կյանքի չափ, որ շաբաթորը ցախ հավաքողին Աստված ասեց քարկոցեք մեռնի։ Այսինքն Աստծո ժամը խախտողին Աստված մահ որոշեց։ Ես մեսի չեմ ասում քեզ վախացնելու համար, ասում եմ, որ դու այո վախենաս, նաև զգուշանաս, նաև Աստծո ժամը տաս Աստծուն։ Եվ դες ինչ օրհնություն կլինի, դրանից հետո խոստումներ էր, այն ժամանակ տիրոջով պիտի ուրախանաս, այն ժամանակ քեզ բարձր տեղերը պիտի հանեմ, այն ժամանակ այն ժառանգությունը պիտի գա քո վրա, որտեղ տիրոջ բերանը խոսեց։ Երբ որ Աստծո ժամը տաս Աստծուն, Աստծո խոստումներն էլ իրական կդառնան քո համար։ Աստված շատ օրհնի քեզ, Աստված շատ օրհնի ձեզ, ովքեր լսեցին, իսկ ովքեր չլսեցին, թողեթան վայելեն իրաց շաբաթը, հա, Աստված իրաց, Աստված օրհնի ձեզ։